Ինչպես եք գնահատում, որ ապրիլի 1-ից թոշակները բարձրանալու են։ Ինձ թվում է նորմալ երևույթ է, միշտ էլ բարձրացել է, միշտ օգնել են թոշակառուներին։ Այնա, պոլիկլինիկայից եմ գալիս, շատ գոհ եմ սպասարկումներից, так что փառք Աստծո։ Ապահովագրությունից օգտվել եք արդեն։ Անպայման։ Արդեն գրանցվել եմ, օգտվել եմ, հիմա պետք է գնամ արդեն ստուգումների։ Ինչ ծառայություններից եք օգտվել արդեն։ Դե հոդերի ցավերից, բանից, էդ ա իմ պրոբլեմը, հիմա տեսնենք, շատ գոհ եմ, երեխեք ջան, իսկականից, սենց որ գնա, ես չգիտեմ, ես գոհ եմ մեր հայրենիքի համար, ինձ ուրիշ բան չի հետաքրքրում։ Դեղեր հասցրել եք արդեն ստանալ։ Չէ, ես դեղ հələ որ չեմ օգտագործում, որ ստանամ, փառք Աստծո, կարիքը չկա, բայց այնտեղ կան ստացողներ, ճնշումի դեղեր են ստանում, բայց ես հələ որ ինձ պետք չի։ Սենց, երեխեք ջան, թող լավ լինի մեր հայրենիքը, մեր հայ ժողովուրդը, մնացածը ապահովագրություն բան, էդի կարևոր չի, կարևորը պատերազմ չլինի ու բարգավաճի մեր Հայաստանը։ Շատ լավ։ Լավ։ Բա որ ժողովրդին փող ա տալի, լավ չի։ Ես вообще նորմալ է էս, էլի։ Վատ չի։ Դրական։ Շատ լավ։ Շուտ պետք է անեն։ Շատ լավ, ապրեն։ Լավ, դրական բան ա, չես կարող ասես, որ ճիշտ չի, էլի։ Խոսքը իմ մասին չի, խոսքը ավելի ծայրահեղ վիճակում ապրողներ կա, որոնց միակ բանը այդ թոշակն ա լինում, իրանք մեծերն էլ մեծավարի ժամանակին չեն ապրել, էլի, որ իրանց մասին մտածեն հետագայում, միայն թոշակի հույսին չլինեն։ Ինչպես է գնահատում այն փաստը, որ ապրիլի 1-ից թոշակները բարձրանալու են։ Շատ ուրախ ենք, շատ։ Էական փոփոխություն։ Բա իհարկե, 10,000-ը քիչ բան չի։ Իհարկե լավ եմ գնահատում։ Էական փոփոխություն կմտցնի՞ կյանքում։ Անպայման։ 10,000 որ ավելանա, չի մտցնի էական փոփոխություն։ Կլինի, լավ կլինի ամեն ինչ։ Իսկ առողջապահական ապահովագրությունից հասցրել եք օգտվել։ Գնալու եմ արդեն։ Ժամանակն ա գնալու։ Իսկ ինչ ծառայություններից եք օգտվել, տեղյակ եք արդեն։ Հա, իհարկե։ Ինչ առողջական խնդիր ունեմ, այդ ծառայությունից պիտի օգտվեմ։ Ու անվճար է ամեն ինչը։ Իսկ դեղեր հասցրել եք արդեն ստանալ։ Դեղեր ոչ, պիտի գնամ, որ նշանակեն, նշանակումներ անեն, վերցնենք։ Մի քանի դեղատուն կա արդեն, ես Բանգլադեշում եմ ապրում, գրած ա, որ անվճար ա։ Պետք ա բժիշկը նշանակի, մենք էլ վերցնենք։ Շատ լավ, շատ լավ։ Ես սպասում էի, որ իրանց խոստումը մինչև որ կատարել են, մինչև ընտրությունները կկատարեն։ Կատարեցին իրանց խոստումը։ Առողջապահական ապահովագրությունից արդեն հասցրել եք։ Ոչ, էդ էր շատ դրական, որ արել են, շատ մարդիկ արդեն օգտվում են, և շատ լավ է։ Համ էդ են արել, համ էն են արել, ամեն 20%-ով է բարձրացրել են թոշը, շատ լավ է։ Որ սենց գնա, խաղաղություն լինի, վերջը լավ կլինի։ Գլխավոր որ խաղաղություն լինի, սահմաններում կռիվ չլինի, ամեն ինչ լավ է գնում։ Երևի լավ, եթե իհարկե ճիշտ է։ Իսկ ապահովագրությունից, առողջական ապահովագրությունից հասցրել եք օգտվել։ Հա, երեկ դեղեր եմ առել։ Իսկ դեղերը անվճար են եղել։ Կեսը հա, կեսը չէ։ Շատ լավ եմ գնահատում։ Ապրի մեր Նիկոլը։ Լավ։ Էական փոփոխություններ են բարեփոխություն։ Հա, բավականին նորմալ է։ Ամեն ինչ նորմալ է։ Աստված տա, տենց նորմալ էլ գնա։ Իսկ առողջապահական ապահովագրությունից հասցրել եք օգտվել։ Չէ, չեմ հասցրել, բայց կօգտվեմ, երևի։ Երևի կօգտվեմ։ Դեղեր դեռ չեք ստացել անվճար։ Չէ, դեռ չեմ ստացել։ Բայց գիտեմ, որ կարամ պոլիկլինիկայից եմ գալի, ասին կարա գաք ստանաք։ Նենց որ էդ էլ ա նորմալ։ Ամեն ինչ նորմալ ա։ Մեկ է երկրին խաղաղություն լինի, լավ կլինի։